Աբա տեսնեմ դինոզավրերից ով է մնացել, ով կարող է ասել սա ինչ է։ Իսկ ավելի ջահելների համար ասեմ, որ երբ որ չկային քսերոքսները, սրանց միջոցով մենք կրկնօրինակում էինք։ Հասկացաք ինչ է։ Անունները սպասում եմ կոմենտներում, ով ոնց էր անվանում։ Իսկ մինչև դուք գրում եք, ես սովորական կարկայի վրա տեղափոխում եմ այս օրնամենտը, թե ինչքանով կստացվի, իհարկե ոչ մեկս չենք կարող ասել։ Նույնիսկ ամենահմուտները աշխատանքում էս հրաշք սարքի, հրաշք հնարքի միշտ թույլ էին տալիս որոշակի սխալներ։ Մեկ օրնամենտի կամ նախշի ինչ որ հատվածն էին մոռանում անել։ Հենց դրա համար էլ ես կարմիր մատիտ եմ վերցրել։ Մեկ թարս ու շիտակ էին դնում և դրա պատճառով մի մասը ստացվում էր, իսկ մյուս մասը ոչ։